Արդեն երկրորդ տարին անընդմեջ Վանաձորի կերպարվեստի թանգարանում կայացավ ցուցահանդես վաճառք, որի հասույթը կողվի Վանաձորի Նարեկիվան դանոցում ստացիոնար բուժում ստացող երեխաների համար համանորյա նվերներ գնելուն։ Ավանդույթի համաձայն թանգարանի բակում և առաջին հարկում ներկայացված էին կառույցի աշխատակիցների, գեղարվեստի դպրոցիստաների, համանորյա տոնական ձևավորման դասընթացների մասնակիցների և անհատ ձեռնարկների աշխատանքներ։ Ամանոր բարեգործական միջոցառումը կերպարվեստի թանգարանը նախաձեռնել է դեռ անցած տարվանից։ Միջոցառմանը մասնակցում ենք հիմնականում բարեգործական բնականաբար շեշտվեց նպատակով և բարեգործության այդ արդյունքները ուղղորդվում են Նարեկ մանկական հիվանդանոցում ստացիոնար բուժում ստացող երեխաների։ Մինչ ցուցահանդեսի վաճառքը յուրաքանչյուր տարի կերպարվեստի թանգարանը կազմակերպել է վարպետության դասեր, թե ինչպես ձևավորել ամանորյա սեղանը, ուտեստները և այլն։ Դասընթացների ժամանակ պատրաստված ամանորյա նվերները, բացիկներն ու այլ զարդարանքները, ինչպես նաև հայկական ավանդական զարդանախշերով գործվածքները ներկայացվել էին ցուցահանդես վաճառքին։ Թանգարանում կազմակերպվել են ամանոր վարպետաց դասեր, ամանորյա այսպես խաղալիքների սեղանի ձևավորում, դասերի արդյունքում ստեղծված աշխատանքների մի մասն է ներկայացված են ձեռքի աշխատանքներ և ինչպես տեսնում եք, ազգային այսպես տարազներ։ Բարեգործական տոնավաճառը կիրականացվի նաև դեկտեմբերի 26-ին ժամը 11-ից մինչև 17-ը Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։